Թուրքիայում ավարտվեցին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները։ Ինչպես 2014-ին, այս անգամ ևս դրանք անցան բավականին լարված ձերբակալություններով եւ բախումներով։ Ճնշումները սկսվել էին դեռ 2019-ի սկզբից եւ մինչեւ հիմա ձերբակալվել էր 713 կուսակցական։ Ու չնայած ընտրության նախորդին էլ Ստամբուլում, Ադանայում, Վանում եւ Իգդիրում ձերբակալվեցին Քրդամեջ ժողովուրդների դեմոկրատական կուսակցության ներկայացուցիչներ, հենց այս տեղերում այս կուսակցությունները առաջատար ի տարբերություն նախագահ Էրդողանի ղեկավարած կուսակցության, որ պարտվեց քաղաքում եւ Ստամբուլում, բայց հաղթեց ընտրություններում։ Հայաստանի հետ ժամանակից Կարսում եւ Իգդիրում եւս քաղաքապետեր են դարձել Քրդամետ կուսակցության տեխնատուները։ Ստամբուլի հայկական Շիշլի թաղամասում նույնպես հաղթողը ժողովուրդների դեմոկրատական կուսակցությունից էր։ Այստեղ քաղաքային խորհուրդ անցավ հայկական արմատներ ունեցող նախկին պատգամավոր Սելինա Դողանը։ Հենց նա էլ ընտրությունների ընթացքի մասին լուրերին պատմում է առաջին ձեռքից։ Ուրախ ենք, շատ ուրախ ենք, որովհետեւ ասկարավարությունը դեղական ընտրություն ներով իր ուժը արածեր սկսպին, հիմայալ կայլ ու կայլ այս սևով բիտի գորսնցնե իր ուժը։ Վերջաբես երեք մենք տեսանք, որ իսկաբես այլևս թե մեր համայքը, թե Շիշլի քաղաքացիները նոր էջմը, մաքուր էջմը փանալ գուզեն, ոչ թե աս մաֆիոզ հարաբերությունները, աս մութ հարաբերությունները, հարաբերություններն դագը աբիլ գուզեն այլևս, ուրեմն շատ կոխեմ։ Ավարտվեց նաև Ուկրաինայի նախագահի ընտրության առաջին փուլը։ Երկրորդ փուլը տեղի կունենա ապրիլի 21-ին։ Նախագահի պաշտոնի համար կպայքարեն շոումեն կատակերգակ Վլադիմիր Զելինսկին ու գործող նախագահ Պետրո Պորոշենկոն։ Ընտրության ընթացքին լուրերի թիմը հետևեց տեղում։ Մեր տեսախցիկի առաջ էլ Զելինսկին խոստացավ ընտրվելու դեպքում Հայաստան գալ։ Նա խոսեց նաև Ռուսաստանի նախագահի հետ հնարավոր հանդիպման մասին և հայտարարեց. Առաջին հարցը, որ կտար Պուտինին, ուկրաինական տարածքները վերադարձնելու ժամկետի մասին էր։ Դրանի պատասխան Կրեմլը պատասխանեց. Ղրիմի հարցը վերջնականապես փակ է։ Կադրերում Զելինսկին է ընտրության նախորդին սեղանի թենիսից մեծ քաղաքականություն ճանապարհին։ Հետո նա իմացավ ամենաշատ ձայները ստանալու մասին և եկավ շնորհակալություն հայտնելու։ Перед всем вам, вам кажется, что вы где-то в интернете. Ժողովուրդ ողջույն ձեզ, կարող է թվալ, որ դուք համացանցում եք, իսկ մենք հեռվում, բայց մենք ու դուք միևնույն կյանքում ենք ապրում։ Մենք օնլայն կամ օֆլայն չենք, այսօր մենք միասին ենք եւ մեզանից յուրաքանչյուրն անում է իր գործը, որ մեր երկիրը ծաղկի։ Շնորհակալ եմ, ես դեզանից մեկն եմ, մեզ դեռ լուրջ աշխատանք է սպասվում։ Շաբաթը ընտրական է նաև Իսրայելի համար։ Ապրիլի 9-ին տեղի կունենա Կնեսեթի արտահերտ ընտրություն։ Փորձագետները վարչապետ Բենյամին Նեթանյահուի կուսակցության շանսերը մեծ չէին համարում։ Նախքան Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի հայտարարությունը Գոլանի բարձունքը Իսրայելի մաս ճանաչելու մասին։ Հիմա ըստ նրանց Նեթանյահուի ղեկավարած ուժի հաղթելու հավանականությունը մեծացել է բարեկամ Վաշինգտոնի հաշվին։ Էքզիթ փոլի արդյունքներ, սակայն, դեռ չկան։ Սա էր միջազգային ընտրական լրահոսը։